Վարկենական մաթեմատիկա, արագընթերցանություն և մենթալ թվաբանություն։ IQ կենտրոնի սաները մաթեմատիկական հաշվարկներն անում են հաշվիչից արագ, բանավոր և առանց թղթին նայելու։ 31, 15, հանած 26, պատասխան 20. Կենտրոնը ներկայացրել է մենթալ թվաբանության 4 գիրք, որոնք հիմնված են միջազգային 7 դպրոցների փորձի վրա։ Խաղեր և վարժանքների միջոցով երեխաները կզարգացնեն մտավոր ունակությունները և կսովորեն արագ մտածել։ Յուրաքանչյուր դպրոցից վերցնելով լավագույնը, ինչպես նաև ադապտացնելով և հարմարեցնելով մեր իսկ մենտալիտետին, կարելի ասել, ստեղծել ենք մեր կողմից մեր կարծիքով լավագույն տարբերակը։ IQ կենտրոնը Երևանում եւ մարզերում 13 կենտրոն ունի։ Փարանձեմ Մկրտչյանը դասավանդում է Եղիկնաձորում։ Փաստում է, որ մարզերում մենթալ մաթեմատիկայի հանդեպ մեծ հետաքրքրություն կա։ Մարզերի երեխաները բոլորս էլ գիտենք, որ ունեն հնարավորություն տարբեր խմբակներին մասնակցելու, եւ սա հիանալի հնարավորություն է, որպեսզի մեր երեխաներն էլ կարողանան իրենց տեղը գտնել, ապացուցել, որ իրենք էլ ունեն հրաշալի ընդունակություններ ու կարողություններ։ Աստղիկ Ադամյանի դուստրը IQ կենտրոնի լուսավոր երեխա ծրագրի աշակերտներից է։ Տեսնելով երեխայի ձեռքբերումները, որոշեց միանալ կենտրոնին և դասավանդել։ Խոսում ենք մի ծրագրի մասին, լուսավոր երեխա, որտեղ ներգրաված են այնպիսի երեխաները, որոնք ունեն մտավոր հետամնացություն։ Ինչու ինձնից է սկսում, որովհետև ես ունեմ աղջիկ, Իրան, որը նման խնդիրներ ունի, և մենք բազմիցս աշխատել ենք այդ ուղղությամբ, կոնկրետ մենթալ մաթեմատիկայի ուղղությամբ, և այն արդյունքները, որ մենք արդեն ունենք այս զարգացման կենտրոնում, չէինք սպասում։ Կենտրոնը մտադիր է մինչև տարեվերջ ևս 4 գիրք հրատարակել։ IQ կենտրոնի շնորհիվ հայերեն կթարգմանվեն և կհրատարակվեն արագընթերցանության դասագրքեր։ Ավետիս Հարությունյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։